Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, երկրորդ ընթերցման ձեր քննարկմանն է ներկայացված օրենսդրական նախաձեռնություն եւ ես ուզում եմ փաստել, որ առաջին ընթերցումից հետո բավական ակտիվ քննարկում ենք ունեցել Պաշտպանության եւ անվտանգության հարցերի հանձնաժողովում եւ շնորհակալություն հանձնաժողովին կառուցողական քննարկման համար։ Մի շարք առաջարկներ ենք ստացել պատգամավորական նախաձեռնության տրամաբանության մեջ, ամբողջը ներառված է, կառավարության կողմից որոշ տեխնիկական փոփոխություններ են առաջարկվել։ Ուզում եմ փաստել, որ առավելապես առաջինից երկրորդ ընթերցում ընկած ժամանակահատվածում փոփոխությունները վերաբերել են ավելի ընդլայնված հնարավորություններ տրամադրել մեր քաղաքացիներին դիմելու եւ մասնակցելու ընդունելությանը, ոստիկանությունում ծառայության անցնելու, ներքին անվտանգության եւ հակակոռուպցիոն վարչության տեսանկյունից եւս ավելի լավարկված կառուցակարգեր ենք առաջարկել այս առումով եւ նաեւ նախատեսվել է, որ ծառայողներին պաշտոնի նշանակվելու ժամանակ տրամադրվող բարեվարքության եզրակացության եզրափակիչ մասը եւս հանրայնացվելու է։ Շատ կարճ այսքանը, շնորհակալություն կրկին կառուցողական քննարկման համար։